Պետական արարողակարգ եւ Հայաստանի դիվանագիտական դպրոց վկայություններ։ Արտաքին գործերի նախարարությունում այս գրքերի շնորհանդեսն է։ Հրատարակել է Հայաստանի դիվանագիտական դպրոցը։ Սա միայն դիվանագիտական դպրոցի գրահրատարակչական գործունեության սկիզբն է եւ ապագայում էլ լինելու են համակողմանի, համապարփակ եւ հարուստ բովանդակությամբ այլ հրատարակչություններ։ Դիվանագիտական դպրոցը ապահովում է մի կողմից սերնդափոխությունը, գիտելիքների փոխանցումը, մյուս կողմից նաև ապահովում է ժամանակների կապը։ Արման Խաչատրյանի բանակցություններ բազմակողմ հարթակներում գիրքը առաջինն էր, որ դիվանագիտական դպրոցը հրատարակեց արտգործնախարարության հետ համագործակցությամբ, բայց համավարակի պատճառով չկարողացավ նախորդ տարի այն ընթերցողին ներկայացնել։ Շատ հետաքրքիր գիրք է, որտեղ բանակցությունները համեմատվում են նավարկության հետ եւ յուրաքանչյուր պետություն, յուրաքանչյուր մասնակից բազմակողմ բանակցություններում համեմատվում է նավարկության, ասենք նավապետի, չգիտեմ, նավաստու, բոցմանի եւ այլ եւ այլն հետ խորհուրդ եմ տալիս անպայման ծանոթանալ։ Վահե Գաբրիելյանը առանձնացրեց Հայաստանի դիվանագիտական դպրոց վկայություններ գիրքը։ Այնտեղ ամփոփված են դպրոցի տասնամյա աշխատանքը, հաշվետվությունները, շրջանավարտների հուշերը, ինչպես նաև գործընկերների վկայությունները։ Ինչ որ ձևով հաշվետվություն է, թե դիվանագիտական դպրոցը ինչ արել։ Այնքան շատ բան կար, որ մենք կամաց այսպես կուտակվել էին տարիների ընթացքում, տարբեր առարկաներ, տարբեր դասընթացներ, տարբեր դասախոսներ, ամեն ինչը մենք ման ենք արել տարիների ընթացքում, պահպանել ենք, հավաքել ենք, կուտակել ենք, որպեսզի կարողանանք ներկայացնենք։ Գրքերը շտով հասանելի կլինեն նաև էլեկտրոնային տարբերակով։ Գաբրիելյանի խոսքով համագործակցությունը նախարարության հետ շարունակական է լինելու, արդեն կան կատարված աշխատանքներ, որոնք ևս շուտով կհրատարակվեն։ Էլեն Սարգսյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։